gerçeği mat koptu. Ես հիշում եմ մեր տան ցուրտ սենյակը։ Հունվարի սկզբի շատ արագ կազմակերպեցինք այս միջոցառումը։ Եվ մեր թիմի անդամներից Անդրե Սիմոնյանը, որ ինքը լինելով ստեղծագործ երգիչ, նաև գիմեր գեղարեստական մասի պատասխաններ կապտվեց Հայաստանի երգիչների հետ, ստեղծագործողների հետ, որոնց մի մասը այստեղ եղել են, եւ այստեղի մեր թիմի, այդտեղի թիմի հետ պատրաստեցին մի գեղեցիկ վավերագրական համերգ ծրագիր։ Կարոտում եմ հիմա հին օրերը մեր տան, որ անցյալ են այլևս չկան։ Փորձեցինք, որ գոնե նոր տարվա սկզբի ինչ-որ մի միջոցառում կազմակերպենք, այս ամբողջը դիտակցելով, այս ցավը մեր մեջ ունենալով, բայց նաև ուսի ինչ-որ նշան տալ մեր ժողովրդին, նաև մեկ-երկու այլ ցուցադրություններ կլինեն, և դրանից հետո այս անհրաժեշտությունը փոխանցենք Մայրաթոր Սուպեշմյանցի միջոցով իրականացող ծրագրին։ Առաջի փուլի ծրագրերը հիմնականում ձմռան ամիսներին, այս 4 ամիսներին ձմռան տեղահանված ընտանիքներին հիմնականում կենսական անհրաժեշտության պարականներով ապահովելն էր, այսինքն սննդամթերք հիմնականում, և որը իրականացնում է Մայրաթորի սոցիալական բաժնի միջոցով։ Մեծ Բրիտանիայում միշտ մշտապես նախ Հայաստանի համար դրամավարքներ կազմակերպում են, հիմնականում աջակցում են Հայաստան համահայկական հիմնադրամին, և երկրորդը այս վերջի շրջանում աջակցում են 1001 զինվորների ապահովագրության այս հիմնադրամին, բայց նաև այս դրամակը կապված է եկեղեցու շրջանակներում իրականացվող ծրագրերի հետ։ Հաջորդին նախատեսում են մեր թիմը, որ Zoom-ի միջոցով հանդիպում կազմակերպի կատարող երգիչներից մի քանիսի հետ շրջանակ գրավիչ մասնակցի, որոնք ևս կաջակցեն, մարդիկ հայրենիքի կողքին են, անկախ նրանից ինչ զարգացումներ են այնտեղ, ինչ խնդիրներ կան այնտեղ, չպետք է մենք մեր ժողովրդին չէ, թողնենք մենակ, մեր քույրերին, եղբայրներին թողնենք մենակ, և նույն նախանձախնդրությամբ աշխատանքները շարունակվում են։ Երնենք թե այս նոր տարին, վերջ տարի ցավերին, չարը կորչեր ու բարին, բույն դներ մեր սրտերին,